Ողջունում եմ ձեզ, պարոն Հասան Ջալալյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար, իսկ ունկնդիրների համար փորձեմ ընթերցել մի փոքրիկ հատված պարոն Ջալալյանի կենսագրությունից։ Ստեփան Հասան Ջալալյանը 2008 թվականին գերազանցության դիպլոմով ավարտել է Երևանի Պետական Համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետի քաղաքագիտության բաժնի մագիստրատուրան, ստանալով քաղաքագիտության մագիստրի աստիճան։ 2017 թվականին ավարտել է նույն համալսարանի ասպիրանտուրան։ Պատմական գիտությունների թեկնածուի գիտական աստիճանի հայցման համար պաշտպանություն է ներկայացրել Հասան Ջալալյան իշխանական տոհմի դերը հայոց պատմության մեջ 8-ից 9-րդ դարերում թեմայով ատենախոսությունը։ Արցախի քաղաքական պատմության վերաբերյալ հեղինակել է 2 մենագրություն, գիտական վերլուծության բնույթի 3 տասնյակի հասնող հոդվածներ, 3 փաստավավերագրական ֆիլմեր, 40 ռադիոհաղորդումներ։ Երկար տարիներ աշխատել է Հայաստանի պետական կառավարման համակարգում, մասնավորապես մոտ 10 տարի աշխատել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում, աշխատանքային գործունեության ընթացքում արժանանալով ազգային ժողովի նախագահի շնորհակալագրին։ Եվս մեկ անգամ ողջունում եմ, հուսով եմ մեր այսօրվա զրույցը նպաստավոր ինֆորմացիա կբերի մեր ունկնդիրներից շատերին։ Ամիր։ Շնորհակալություն։ Պարոն Հասան Ջալալյան, ես կուզենայի սկսենք մեր զրույցը տեք ինչից, ճիշտ ասած ծանոթանալով ձեր աշխատանքներին, ինձ օրինակ շատ հետաքրքրեց ձեր տոհմի պատմությունը, ձեր ծագումը, եւ եթե կարելի է մեր ունկնդիրներին ծանոթացրեք Հասան Ջալալյանների տոհմի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ այս հնարավորության համար, շնորհակալ եմ հրավերի համար, կրկնակի շնորհակալ եմ իմ գործունեությանը հետևելու եւ իմ համեստ աշխատանքներին գնահատական տալու արժևորելու համար։ Ողջունում եմ բոլոր կապի մեջ գտնվողներին, մեր հայրենակիցներին եւ ոչ միայն մեր հայրենակիցներին։ Այժմ անդրադառնամ հարցադրմանը։ Ուրեմն Հասան Ջալալյան իշխանական տոհմը ծագել է Արցախում, իր սկիզբն է առել Արցախում, Արցախի մասնավորապես ներկայիս Մարտակերտի շրջանի Վանք գյուղից, որտեղ գտնվում է հռչակավոր Գանձասարի եկեղեցին։ Այդ եկեղեցին կառուցել է Հասան Ջալալյան իշխանական տոհմի հիմնադիր Արցախի թագավոր իշխանած իշխան 13-րդ դարի Հասան Ջալալ Դոլան։ Նրա գործունեությունը, եթե ես հիմա ներկայացնեմ, բավականին ժամանակատար կլինի, ես կարծում եմ, որ դեռ առիթներ կունենանք այս եւ այլ բազմաթիվ հարցերի անդրադառնալու, բայց համառոտագին ասեմ, որ ուրեմն նա եղել է հայոց պատմության եւ մասնավորապես Արցախի պատմության մեջ մի եզակի գործիչներից մեկը, ով օրինակ կարողացել է այնպիսի հմուտ բանակցություններ վարել թաթար-մոնղոլների մի քանի տասնյակին հազարի հասնող զորքերի հրամանատարների հետ, որոնք ներխուժել էին մասնորեն Արցախ, որ կարողացել է Արցախը զերծ պահել, Արցախայությանը զերծ պահել իրենց, այսպես ասեմ, վրա հասած կոտորածից եւ այդ բանակցությունների արդյունքում կարողացել է ոչ միայն խաղաղություն հաստատել, այլև ընդարձակել Արցախի սահմանները։ Ես հիմա չեմ ուզում ներկայիս իրողություններին համեմատություն բերել, բայց ասեմ, որ ի տարբերություն ներկայիս, երբ որ մենք կորուստներ ունեցանք, դավադրությամբ թե հանցավոր անփութությամբ, դա իհարկե ժամանակի քննությունը կպարզի, օբյեկտիվ անաչառ, բայց ասեմ, որ 13-րդ դարում մեզանից 700-750 տարի առաջ Արցախի տերը Հասան Ջալալ Դոլա իշխանած իշխանը կարողացել է այսպիսի հմուտ բանակցությունների արդյունքում ընդարձակել Արցախի սահմանները։ Նա ծավալել է ուրեմն հսկայական մի գործունեություն իր 47 տարիների իշխանավարման արդյունքում, շինարարական, մշակութային, աննախադեպ տնտեսական վերելք է ապրել նրա կառավարման տարիներին Արցախը։ Նրա ողբերգական մահից հետո նա ուրեմն ձերբակալվել է մոնղոլական տարածաշրջանի մոնղոլ խաներից մեկի կողմից, տարվել է Ղազվին, Իրանում գտնվող Ղազվին քաղաքը, եւ այնտեղ ուրեմն նա դատապարտվել է մահապատժի, նրան ուղղակի կենթանի մասնատել է։ Որդին Աթաբեկ Իվանեն ուղարկել է հավատարիմ մարդիկ եւ հոր մարմնի մասունքները տեղափոխել է Գանձասար եւ ամփոփել է Հասան Ջալալյանների տոհմական գերեզմանատան։
Այսօր գիտական վեճի առարկա է, թե որտեղ է գտնվում իշխանած իշխանի գերեզմանը, դա դեռևս գիտական վեճի առարկա է, բայց ես իմ աշխատություններում աշխատանքներից իմ հոդվածներից մեկում եւ նաեւ իմ առաջին մենագրության մեջ, որը լույս է տեսել 2017 թվականին Արցախի աշխարհիկ եւ հոգեվոր առաջնորդ Հասան Ջալալյանները վերնագրով, մոտ 700 էջանոց մի մենագրություն էր, որի վրա ես աշխատել եմ 15 տարի։ Այնտեղ ես առաջադրել եմ իմ մոտեցումը, որ այնուամենայնիվ իշխանած իշխանը մասունքները նրա թաղվել են Գանձասարում, եկեղեցու գավթում, սակայն որպեսզի հետագայում մոնղոլ թաթարները չփնտրեին եւ չփղծեին նրա գերեզմանը, Գանձասարի գավթում կա մի տապանակար։ Եթե ձեզանից ոմանք առիթներ կունենան այցելելու Գանձասար, կարող են գավթում տեսնել գավթի ուրեմն հարավարևելյան, եթե չեմ սխալվում, անկյունում մի տապանակար կա առանց որևէ արձանագրության, առանց որևէ թվականի։ Ըստ իմ գիտական ենթադրության դա կարող է պատկանել իշխանած իշխանին։ Սակայն վերջնականորեն այս հարցին պատասխանելու համար անշուշտ անհրաժեշտ են ԴՆԹ հետազոտություններ եւ այլն։ Այս մարդու վախճանից հետո մեր գերդաստանը սկսել է կոչվել Հասան Ջալալյաններ։ Եվ այս գերդաստանից ծնվել են եւ իրենց գործունեությունն են ծավալել այնպիսի հռչակավոր գործիչներ, ինչպիսիք են օրինակ Գանձասարի հռչակավոր կաթողիկոս 18-րդ դարի 20-ական թվականներին Արցախի կամ ընդհանրապես հայ ազգային ազգագրական շարժման առաջնորդ Եսայի Հասան Ջալալյանը, որը իր ժամանակներում հանդիսացել է Արցախի աշխարհիկ եւ հոգեվոր առաջնորդը եւ հիմք է դրել, ընդ որում այստեղ շատ ուզում եմ շեշտադրել, հիմք է դրել հայ-ռուսական դիվանագիտական հարաբերություններին, իր ակտիվ նամակագրական կապի մեջ է եղել ռուսաց կայսր Պետրոս առաջինի հետ եւ ընդունել է Գանձասարում կայսրի պատվիրակներին, մասնավորապես Իվան Կարապետ անունով Ռուսաստանի կայսրի հատուկ բանագնացին, հատուկ ներկայացուցչին, ներկայացնելով Արցախում տիրող իրադրությունը եւ այլն, դրա մասին այսօր վկայում են թե Ռուսաստանի, թե Հայաստանի արխիվներում պահպանվող բազմաքանակ ուրեմն վավերագրերն ու փաստաթղթերը, որոնց մի փոքր հատվածը ես իմ առաջին մենագրության մեջ հրապարակել եմ։ Այս տոհմից են սերել նաեւ Գանձասարի մյուս կաթողիկոս Հովանես Հասան Ջալալյանը, որը դիվանագիտական, ասես ասած, մշակույթը արդեն ձևավորված, զարգացրել շարունակել է Ռուսաստանի կայսրուհի Եկատերինա II-ի հետ եւ կայսրության փաստացի ղեկավար իշխան Գրիգորի Պոչյոմկինի հետ։ Այնուհետև հաջորդ ականավոր կարկառուն ներկայացուցիչը դա Հասան Ջալալյանների տոհմից Արցախի մետրոպոլիտ կամ Արցախի առաջին թեմակալ առաջնորդ Բաղդասար arczepiskopos Հասան Ջալալյանն է, որը գործունեությունը ծավալել է սկզբում Գանձասարում, ապա այնուհետև Շուշիում եւ Արցախում առաջին անգամ հիմնադրել է եւ սկսել գործարկել տպարան։ Եթե ես խոսեմ Գերդաստանի մասին, կրկնում եմ, շատ ծավալուն կարող եմ խոսել, նկատի ունենալով այսօրվա մեր հանդիպման առիթը եւ թեման, այսքանով կսահմանափակվեմ, բայց կարծում եմ մենք առիթներ կունենանք այս թեմայի շուրջ առանձին հանդիպումներում առավել ծավալվելու։ Իհարկե, շնորհակալություն։ Եկեք անցնենք առաջին հարցին։ Ես կուզենայի, որ ներկայացնեք մեր ունկնդիրներին ձեր հիմնական աշխատանքի ուղղությունը ընդհանրապես վերաբերյալ Արցախին։ Ինչ գործեր են դրանք, ո՞նց եք դուք այդ գործերին ընդհանրապես մոտեցել, ինչն է դա այդ տոհմի կանչն է, թե ոնց բացատրենք ձեր այդ այդքան խորացած լինել այդ թեմայի մեջ, եւ ինչի եք դուք այսօր ինչ եք դուք ներկայացնում, որ աշխատանքները։ Ուրեմն ընդհանրապես դուք ճիշտ նկատեցիք, եթե կարելի է այսպես ասել, տոհմի կանչն է եղել գուցե նաեւ։ Ընդհանրապես մեր Գերդաստանի մասին ես բնականաբար առաջին տեղեկությունները ստացել եմ իմ ծնողներից, սակայն եկավ մի պահ, որ իմ հարցասիրությամբ ես այլևս այսպես ասեմ, ծնողներիս պատասխանները հասկանալի պատճառով մարդիկ չէին ուսումնասիրել խորությամբ եւ այլն։ Ես սկսեցի առավել խորությամբ սկսել ուսումնասիրել, որտեղից ենք մենք ծագում եւ այլն, բայց այդ ամենը ես կատարում էի այսպես ասեմ, ուղենիշ ունենալով Արցախի քաղաքական պատմությունը ավելի շատ։ Ինձ հետաքրքրում էր Արցախի քաղաքական պատմությունը եւ ես չէի կարող անմասն մնալ նաեւ տոհմի գործունեության ուսումնասիրությունից, քանի որ Արցախի քաղաքական պատմությունը անկախտելիորեն, անբաժանելիորեն կապված է նաեւ մեր Գերդաստանի գործունեության, մեր Գերդաստանի ներկայացուցիչների գործունեության հետ։ Եվ մոտ 2001 թվականից սկսած ինչը կոնկրետ հանդիսացավ առիթը ասեմ։ Ես Երևանի Պետական Համալսարանում պետք է քննություն հանձնեի հայոց պատմություն առարկայից եւ հարցաշարում ինձ մի հարց, այսպես ասած, ուշադրությունս գրավեց, որ 18-րդ դարում Արցախում սկսված ազգային ազգագրական ուրեմն շարժման ղեկավար Գանձասարի կաթողիկոս Եսայի Հասան Ջալալյանը։ Ես սկսեցի փորձեցի հասկանալ ինչ կապ առնչություն ունեմ այս մարդու հետ եւ այլն, եւ դա սկիզբ հանդիսացավ, որ ես սկսեմ իմ ուսումնասիրությունը, որը տևեց 15-16 տարի, եւ դրանից հետո ես հրապարակեցի իմ
Ուրեմն առաջին մենագրությունը մոտ 700 էջանոց ծավալով Արցախի աշխարհիկ եւ հոգեվոր առաջնորդ Հասան Ջալալյանն էր։ Բայց դրանից այնուհետև դրանից հետո ես ուշադրությունս իմ գրավեց Ադրբեջան-Արցախյան կոնֆլիկտը, հաշվի առնելով այն իրողությունը, որ պատմական բոլոր ժամանակահատվածներում Արցախը որևէ կարգավիճակով եւ որևէ ժամանակահատվածում չի գտնվել այսպես կոչված ադրբեջանցիներ հորդորժվող կամ Ադրբեջան կոչվող պետության կազմում որևէ կարգավիճակով։ Եվ այս դեպքում արդեն ես, այսպես ասեմ, իմ հետազոտությունները առավել կենտրոնացրեցի այս կոնֆլիկտի ծագման եւ հնարավոր լուծումներ գտնելու ուղղության վրա, եւ այդ ուսումնասիրությունների արդյունքում ես կարողացա 2000 բառացիորեն երևի թե մի 20-25 օր, մեկ ամիս էլ դեռ չկա, հրապարակել մի աշխատություն, որը կոչվում է եռալեզու աշխատություն է սա, Ադրբեջան-Արցախյան հակամարտության գենեզիսը եւ կարգավորման ուղիները։ Ես հիմա ցուցադրում եմ այսպես, չգիտեմ դուք կտեսնեք թե չէ, բայց սա է աշխատությունը։ Ուրեմն սա եռալեզու աշխատություն է, որը հրապարակվել է հայերեն, ռուսերեն եւ անգլերեն մեկ գրքով։ Այստեղ հրապարակված են կոնֆլիկտի ծագմանը վերաբերող հիմնական առանցքային փաստաթղթերը, թվով մոտ 3 տասնյակին մոտ փաստաթղթեր են, եւ ես փորձեցի հասկանալ, երբ է ծագել այս կոնֆլիկտը, ինչ հանգամանքներում, ընդ որում ոչ թե մոտեցա այն, այսպես ասած, կանխավարկածով, որ մենք ճիշտ ենք այս կոնֆլիկտում, ադրբեջանցիները սխալ, այլ ուղղակի ինձ պետք էր հասկանալ օբյեկտիվ իրականությունը։ Եվ ես ուրեմն իմ ուսումնասիրության արդյունքում հրապարակեցի այս աշխատությունը, որտեղ ներկայացրեցի, որ Ադրբեջանը կոնֆլիկտի կարգավորման իրավական հիմքերի տեսանկյունից որևէ իրավասություն չունի, որևէ հավակնություն չունի եւ արդարացված չեն նրա հավակնությունները, այս ուրեմն Արցախի նկատմամբ, քանզի անառարկելիորեն ոչ միայն պատմական, այլև իրավական փաստաթղթերը վկայում են այն մասին, որ Արցախը որևէ ժամանակահատվածում, որևէ կարգավիճակով չի գտնվել անկախ Ադրբեջան կոչվող պետության կազմում։ Շնորհակալություն։ Հիմա գիտեք ինչ, մի փոքր հեռանանք այս թեմայից։ Կուզենայի հարցնեմ, ո՞նց կարող ենք ձեռք բերել ձեր գիրքը։ Գիտեք, գրքի ուրեմն գիրքը տպագրվել է իմ ընկերների Ռուսաստանի Դաշնությունում, Միացյալ Նահանգներում եւ Հայաստանում բնակվող իմ ընկերների օժանդակությամբ ֆինանսական, բայց ճիշտ ասած մենք կարողացանք, այսպես ասած, ամբարել, հավաքել մի համեստ, շատ համեստ գումար եւ գիրքը լույս տեսավ ոչ թե սահմանափակ, այլ խիստ սահմանափակ տպականակով։ Եվ ովքեր որ ցանկացան ձեռք են բերել ինձանից, այս գիրքը ի դեպ նաեւ հարցադրման առիթը օգտագործելով ձեր կողմից հնչեցված, ասեմ, որ գիրքը բառացիորեն մի քանի օր առաջ ուղարկվել է ուրեմն ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին, վերջերս վերընտրված Անտոնիո Գուտերեշին, որովհետև սա ոչ թե պարզապես փոստային առաքմամբ, այլ մեր հայրենակիցներից մեկը աշխատում է ՄԱԿ-ի կենտրոնակայանում Նյու Յորքում, իմանալով այս աշխատության լույս ընծայման մասին, ես իմ ընծայագրով ուղարկեցի ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին, որովհետև հաշվի առնելով, որ ուրեմն աշխատությանս մեջ կան 92 թվականին Ադրբեջանի կողմից ՄԱԿ-ին անդամակցելու վերաբերյալ բավական փաստաթղթեր, որոնք ես հրապարակել եմ այս աշխատության մեջ, եւ առիթներ, որ հենց ՄԱԿ-ի ղեկավարությունը ծանոթանա այս գրքին, այն իմաստով, որ Ադրբեջանը մշտապես հայտարարել է, որ ինքը ՄԱԿ-ի կողմից ճանաչված է, հետեւաբար Արցախը իրեն է պատկանում։ Իհարկե այս մասին ես կարծում եմ մեր այսօրվա զրույցի ընթացքում ես արժեք կունենամ ծավալվելու, բայց ասեմ, որ վերադառնալով ձեր հարցադրմանը, ասեմ, որ գրեթե ինձ մոտ արդեն մնացել է երևի թե մի քանի օրինակ, ոչ ավելին, ովքեր որ ցանկանում են ձեռք բերել, ես նրանց կարող եմ ուղարկել փոստային առաքմամբ, բայց մտադրություն ունեմ, եթե լինեն համապատասխան ֆինանսական հնարավորություններ, օժանդակողներ, հովանավորներ, այս գիրքը վերահրատարակել եւս մի որոշակի խմբականակով, որովհետեւ բազմաթիվ մարդիկ ինձ գրում են, զանգահարում են եւ այլն, եւ ցանկանում են ձեռք բերել գրքից, սակայն ցավոք այլևս սպառված է, գրեթե սպառված է արդեն տպականակը։ Շնորհակալություն, թույլ տվեք այս պահին դիմենք մեր ռուսալեզու ընկերներին։ Друзья, значит, сегодня у нас программа на армянском языке. Дело в том, что мы обсуждаем
труд нашего гостя Степана Санжаловяна, который опубликовал очень серьезную работу. Она есть на 3 языках. Если кто-то из наших слушателей, зрителей на YouTube-канала пожелает проинформироваться, значит, по этому поводу, может обратиться лично к господину Санжаловяну, и вполне возможно, что вы получите в очень ограниченном количестве напечатанный экземпляр. Речь у нас сегодня идет вокруг ситуации вокруг Арцаха. И если у вас будут вопросы касательно нашей темы, даже на русском языке, пожалуйста, можете в той части, где можно будет задавать вопросы, обратиться к нашему гостю. Но ответ будет на армянском языке. Этот формат тоже, в принципе, приемлем для большинства армян. Так что, думаю, все будет хорошо. Итак, առաջին հարցը, պարոն Հասանջանյան, այս դուք պատասխանեցիք եւ դրանից բխում է երկրորդը։ Ոնց դուք կմեկնաբանեք ունենալով բազմակողմանի, ասեմ, մոտեցում այդ հարցին, ոնց կմեկնաբանեք այսօրվա Արցախյան խնդրի կարգավիճակը։ Գիտեք, մենք այսօր ունենք շատ բարդ իրավիճակ Արցախի խնդրի առնչությամբ, պատերազմական պատերազմից հետո ստեղծվել է մի իրավիճակ, որ Արցախի հանրապետությունը կորցրել է իր սահմանադրորեն ամրագրված տարածքի 84%-ը։ Ուրեմն, այստեղ ուզում եմ մի փոքր պարզաբանել, որ տարածված կարծիք է, ես տեսնում եմ, որ ասում են անդադ 75%-ը կորցրել է եւ այլն։ Այդ ոչ թե 75%-ն է, այլ 84%-ը։ Բանն այն է, որ Ադրբեջան-Արցախյան երրորդ պատերազմի, այսինքն ես նկատի ունեմ 44-օրյա պատերազմի ընթացքում Արցախի հանրապետությունը կորցրեց իր սահմանադրորեն ամրագրված տարածքի 75%-ը։ Սակայն Ադրբեջան-Արցախյան առաջին պատերազմի արդյունքում Արցախի հանրապետությունը կորցրել էր իր սահմանադրորեն ամրագրված տարածքի 9%-ը։ Այսպիսով, այսօր Ադրբեջանը օկուպացնում է Արցախի հանրապետության սահմանադրորեն, կրկնում եմ, սահմանադրորեն ամրագրված տարածքի 84%-ը։ 9%-ը դա վերաբերվում է Շահումյանի շրջանին եւ Մարտակերտի եւ Մարտունու շրջանների արևելյան հատվածներին։ Այդ սրանել մենք ավելացնում ենք այս 44-օրյա պատերազմի արդյունքում 75%-ը, ապա մենք ունենում ենք հանրագումարում 84% օկուպացված Ադրբեջանի կողմից տարածքներ։ Այսօր խնդիրը, այսպես ասեմ, Ադրբեջանը հայտարարում է, օկուպանտ Ադրբեջանի սուլթանը հայտարարում է, որ ինքը խնդիրը լուծել է, այլևս գոյություն չունի Լեռնային Ղարաբաղ եւ այլն եւ այլն։ Բայց պետք է ասեմ, որ սա, այսպես ասած, իմ մոտ տպավորություն է, որ այսպես ասեմ, ակլորանալու նման մի միտում եմ նկատում այստեղ։ Ինչու եմ միտում նկատում, որովհետև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները առանձին թե հավաքական առումով բազմաթիվ անգամներ արդեն հայտարարել են, որ կոնֆլիկտը կարգավորված չէ։ Ամենագլխավոր հարցը Արցախի կարգավիճակը դեռևս լուծված չի, հայտնի չէ, ինչ կարգավիճակ պետք է ունենա։ Եվ պետք է ասեմ, որ եթե մինչ այդ Մինսկի խմբի համանախագահ երկրների ղեկավարների, արտաքին գործերի նախարարների, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների կողմից հնչում էին այդպիսի հայտարարություններ, մշտապես ուրեմն օկուպանտ Ադրբեջանի սուլթան Իլհամը հայտարարում էր, որ ոչ, կոնֆլիկտը լուծված է, մենք պետք է նայենք առաջ, այլևս դա անցյալում է, դա պատմություն է եւ այլն եւ այլն։ Բայց ինձ հաճելիորեն զարմացրեց բառացիորեն, ու երևի թե մեկ օր առաջ Նյու Յորքում տեղի ունեցած Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը։ Ճիշտ է, այդ հանդիպման արդյունքում որևէ, այսպես ասենք, կոնկրետ հարց չի քննարկվել, առավել եւս որևէ որոշում չի կայացվել, առավել եւս որևէ գործնական քայլ չի կատարվել, բայց հենց ինքնին հանդիպման փաստը արդեն իսկ վկայում է այն մասին, որ օկուպանտ Ադրբեջանը ինքը ներքուստ ընդունում է, որ այնուամենայնիվ կոնֆլիկտը լուծված չէ։ Որքան էլ ինքը ամենահարմար ու անհարմար առիթներով հնչեցնում է, հայտարարում է, այսպես որ լուծված է։ Այդուհանդերձ կոնֆլիկտը լուծված չէ։ Եվ այստեղ պետք է ջանքեր գործադրել կոնֆլիկտի
Ես մի միտում եմ նկատում, պետք է ասեմ, որ Ադրբեջանի այսպես հայտարարությունները եւ այլն սրանք խորքային առումով թելադրվում են Թուրքիայի կողմից։ Եվ այս իմաստով ասեմ, որ Թուրքիայի արտգործնախարարը դեռևս հունվարի 29-ին Իրանի արտգործնախարար Մոհամմադ Ջավադ Զարիֆի հետ հանդիպման ժամանակ Ստամբուլում հայտարարեց, որ մենք առաջարկում ենք նոր ձևաչափ, ուրեմն ընդլայնել Ղարաբաղյան հակամարտության կարգավորման, այսպես ասեմ, շրջանակը 3+3, այսինքն Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան, Իրան, Վրաստան, Հայաստան։ Հայտնի Վրաստանը արդեն իր մոտեցումը հայտնել է, որ հաշվի առնելով վրաց-ռուսական հարաբերությունները մենք բնականաբար կողմ չենք այս ֆորմատին, բայց վերջերս ըստ երևույթին մի քանի շաբաթ առաջ էր դա Թուրքիայի նախագահը հրապարակային ուղղակի ասաց, որ հոգ չէ, եթե Վրաստանը կողմ չի այս ֆորմատին, մենք կարող ենք շարունակել այս ֆորմատի, այսպես ասեմ, ձևավորումը, կառուցումը, Հայաստանը կարող է շատ հանգիստ դառնալ այս ֆորմատի անդամ։ Ես այստեղ թաքնված նպատակ եմ տեսնում թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Ադրբեջանի տարբեր պաշտոնյաներ ամենատարբեր առիթներով հայտարարել են, որ դեռևս մինչև 44-օրյա պատերազմը, որ Մինսկի խումբը այլևս իրեն սպառել է, լավ չի աշխատում, մի խոսքով սա արդյունավետ ձևաչափ չէ, հարկավոր է մտածել ձևաչափի փոփոխման մասին։ Ես 3+3 ձևաչափը տեսնում եմ, որ իրենք այս 3+3 ձևաչափով ցանկանում են փոխարինել Մինսկի խումբը, ինչը հայկական կողմը, ես իմ տարբեր հարցազրույցներում առիթ եմ ունեցել ասելու եւ այստեղ էլ առիթն օգտագործելով հայտարարում եմ, որ հայկական կողմը պետք է ամեն ինչ անի պահպանելու Մինսկի խմբի ֆորմատը եւ որևէ պարագայում չանդամակցի դեռևս նույնիսկ չկայացած 3+3 ֆորմատի, որտեղ Մինսկի խումբն է, որ քիչ թե շատ կամ զգալի չափով մասնագիտացված արդեն, այսպես ասենք, ձևաչափ է, որը մասնագիտացած է կոնֆլիկտի կարգավորման հարցերով, բայց կրկնում եմ, Մինսկի խումբն էլ դեռևս լիարժեքորեն պատկերացում չունի այս կոնֆլիկտի մասին։ Մասնավորապես ես նկատի ունեմ այն, թե ի վերջո կոնֆլիկտը երբ է ծագել, ինչ հանգամանքներում եւ այլն, որովհետեւ ես որքան հասկանում եմ, որքան հետեւել եմ Մինսկի խմբի գործունեությանը, նրանք այս կոնֆլիկտի կարգավորումը փորձում են, այսպես ասեմ, լուծումը ավելի ճիշտ տեսնում են, նախ վերցնում են կոնֆլիկտի, այսպես ասեմ, ծագման սկիզբ 90-91 թվականները եւ լուծումն էլ տեսնում են Հելսինկյան եզրափակիչ ակտի հիմնականում 3 սկզբունքների վրա կառուցված ուժ կամ ուժի սպառնալիքի չկիրառում, ազգերի ինքնորոշում եւ տարածքային ամբողջականություն։ Մինչդեռ ես խորապես համոզված եմ, որ կոնֆլիկտը առհասարակ խոսքս միայն Ադրբեջան-Արցախյան կոնֆլիկտի մասին չէ, ցանկացած կոնֆլիկտ, եթե չի փորձում գտնել այդ կոնֆլիկտի ծագումը, չի անդրադարձ չի կատարվում այդ կոնֆլիկտի ծագման պատճառներին, արմատներին, ապա այդ կոնֆլիկտը պրակտիկորեն հնարավոր չէ լուծել։ Իմ խոսքերի լավագույնս վկայությունն են վերջին 30 տարիների գործադրած ջանքերը։ Տեսեք, Մինսկի խումբը 90-ական թվականների, այսպես ասենք, հա, կեսերից 94-95 թվականներից աշխատում է, նույնիսկ եթե ավելի վաղ։ Բայց ինչ արդյունք է գրանցել։ Մեծ իմաստով կոնֆլիկտի լուծման տեսանկյունից արդյունք չի գրանցվել։ Ես ամենևին նկատի չունեմ, որ Մինսկի խումբը անարդյունավետ է աշխատել, բայց վերջնական դրված թիրախին, որ լուծել կոնֆլիկտը վերջին վերջով, չի հաջողվել Մինսկի խմբին։ Իսկ ինչու չի հաջողվել։ Իմ խորին համոզմամբ այն պատճառով, որ անդրադարձ չի կատարվել կոնֆլիկտի ծագման պատճառներին։ Դա նման է, գիտեք ինչին, երբ որ մի անալոգիա բերեմ, երբ որ հիվանդը գնում է բժշկի մոտ, բժիշկը նախ հիվանդին օբյեկտիվ զննումից բացի, նա նաև հիվանդին ուղարկում է որոշակի հետազոտությունների։ Հետազոտությունների պատասխանների հիման վրա նա դիագնոզ է դնում հիվանդին, որ քեզ մոտ այս հիվանդությունն է եւ ինքը մշակում է լուծման ռազմավարություն, նշանակում է բուժում։ Հիմա մեր պարագայում, եթե մենք տեղափոխենք այս իմ օրինակը կոնֆլիկտի կարգավորման առնչությամբ, այդ դիագնոզը դրված չէ։ Ինչն է պատճառը կոնֆլիկտի, որն է պատճառը, երբ է ծագել կոնֆլիկտը։ Այս հարցին որևէ պատասխան տրված չէ։ Եվ դա է պատճառը նաև, որ մինչ օրս կոնֆլիկտը կարգավորված չէ։ Ինչպես որ եթե այս իմաստով շարունակվի նույն մոտեցումը, թե հայկական կողմից, թե միջնորդների կողմից, ես կարծում եմ, որ այս կոնֆլիկտը դեռևս չի լուծվել։ Շնորհակալություն, պարոն Հասանջանյան, դե որ տենց է, ինձ թվում է լավ կլիներ, որ հենց դուք կատարելով միտեղ Մինսկի խմբի գործը, ասեիք որտեղից է պետք սկսել։ Կոնկրետ այդ
պատմությունը ինչ որ մի ցակում պետք է ունենա, չէ՞, այդ հարցը երեք չի առաջացել։ Շատ լավ։ Ուրեմն Ադրբեջան-Արցախյան կոնֆլիկտը ունի ոչ թե 25-30 տարվա պատմություն, այլ ունի 103 տարվա պատմություն։ Պատկերացրեք 103 տարի այս կոնֆլիկտը ծագել է եւ չի լուծվում։ Ինչու 103։ Բանն այն է, որ կոնֆլիկտը ծագել է, երբ որ հարավկովկասյան տարածաշրջանում ի հայտ է եկել, այսպես ասեմ, մի արհեստական կազմավորում, որին այդ արհեստական կազմավորում ստեղծողները չեն կարողացել գտնել մի հարմար անուն, փնտրել եւ չեն կարողացել գտնել մի հարմար անուն եւ դրել են ոչ ավել ոչ պակաս հարևան Իրանի նահանգներից մեկի անունը։ Հիմա ես այս ընդհանուր ձևակերպում ավելի բաց եմ։ 1918 թվականի ուրեմն մայիսի 25-ին հայոց ցեղասպանության դահիճներից մեկը ուրեմն Էնվեր Փաշայի կրտսեր եղբայրը Նուրի Փաշան Գանձակում ստեղծում է Կովկասի իսլամական բանակը։ Սրա մեջ ընդգրկում է 5000-անոց կանոնավոր օսմանյան զորք, Անդրկովկասի, այսպես ասեմ, անկազմակերպ, եթե այսպես կարելի է ձևակերպել, թաթարական զորք, հետագայի ադրբեջանցիները հորժորջված կամ կոչվածները եւ փոքրականակ դաղստանցիներ։ Տեսեք, մայիսի 25-ին ես խնդրում եմ ուշադրություն դարձրեք իմ կողմից հնչեցվող թվականներին եւ դուք երբ որ թվականները այսպես շարում եք իրար կողքի, տեսնում եք այստեղ հստակ միտում։ Ուրեմն մայիսի 26-ին լուծարվում է Անդրկովկասյան Սեյմը։ Ես ասեմ, որ Անդրկովկասյան Սեյմի մեջ մտնում էին Հայաստան, Վրաստան, Ադրբեջան։ Այն ժամանակ Ադրբեջան չէր, ու Կովկասյան թաթարներ։ Այս լուծարումից հետո մայիսի 28-ին Թիֆլիսում իր անկախությունն է հռչակում Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետությունը։ Նույն օրը իր անկախությունն է հռչակում նաև Հայաստանի Հանրապետությունը։ Ուրեմն այս պետությունը նորահռչակ հիմնվելով եւ հունիսի 4-ին հիմա այսպես ժամանակագրությունը պահելով ասեմ, ընդամենը մայիսի 28-ին հռչակվում է, իսկ հունիսի 4-ին Բաթումում այս նորահռչակ դեռ մի քանի օրվա, այսպես ասեմ, կյանք ունեցող պետությունը պայմանագիր է կնքում Օսմանյան Թուրքիայի կառավարության հետ, որտեղ ինչ է ամրագրվում։ Ասում է Օսմանյան Թուրքիայի կառավարությունը պարտավորվում է անհրաժեշտության դեպքում Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության իշխանությանը տրամադրել ռազմական ուժեր։ Ուրեմն հիմնվելով Կովկասի իսլամական բանակի ռազմական ներուժի վրա Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության իշխանությունը սեպտեմբերի 1918 թվականի սեպտեմբերի կեսերին մտնում է Բաքու, իրականացնում այնտեղ 30,000 հայերի կոտորած։ Այսինքն սա ուղիղ, եթե ձևակերպում տանք, ցեղասպանություն։ 30,000 հայերի ցեղասպանության է ենթարկում Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության կառավարությունը Նուրի Փաշայի գլխավորությամբ։ Դրանից հետո նա խիստ եւ հանդուգն պահանջներ է ներկայացնում, ընդհանուր նաեւ վերջնագրեր Արցախահայությանը։ Ինչն էր դրա պահանջը, որն էր դրանց պահանջը։ Արցախի հայությունը պետք է ճանաչի Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության իշխանությունը եւ ենթարկվի այդ իշխանությանը, քանի որ ըստ Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության իշխանությունների Արցախը հանդիսանում է Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության տարածքի անբաժանելի մասը։ Բարեբախտաբար Արցախահայությունը շատ խելացի եւ ճկուն կողմնորոշվելով անմիջապես 1918 թվականին ուրեմն Շուշիում նշված ժամանակահատվածում հրավիրում է իր առաջին համագումարը։ Համագումարում որպես պատվիրակներ կամ պատգամավորներ են ընտրվում ողջ Արցախի համայնքների կողմից ընտրված ներկայացուցիչները։ Շուշիում տեղի ունեցած համագումարը քննության է առնում այս պահանջները եւ մերժում եւ հայտարարում, որ Արցախը երբեք չի գտնվել Ադրբեջան անունով տարածքի կամ հետագայի արդեն մի քանի օրվա պետության կազմում եւ երբեք չի գտնվելու։ Այս մասին մենք տեղեկանում ենք Վրաստանում Հայաստանի դիվանագիտական առաքելությանը կից պաշտոնական հաղորդագրությունից, որը ես ընդ որում ասեմ իմ գրքում այդ հաղորդագրությունը հրապարակել եմ։ Ուրեմն այս պատասխանը ստանալուց հետո թուրքական իշխանությունները Օսմանյան Թուրքիայի կողմից ստեղծված կեղծ կազմավորում Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության իշխանությունները շարունակում են իրենց ոչ միայն քաղաքական, այլև ռազմական արդեն ճնշումները։
Կովկասի իսլամական բանակը Նուրի Փաշայի գլխավորությամբ հայտնվում է Արցախի սահմանների մոտ։ Բնականաբար Արցախայությունը եւս արդեն անցնում է զինված պաշտպանության, ընդ որում այս ամենը ինչ որ ես ձեզ ասում եմ, սրանք ոչ թե, այսպես ասեմ, պատմության դասագրքերում կամ ինչ որ այլ տեղերում գրված, այսպես ասած, ձևակերպումներ են, մտքեր են, սրանք պատկանում են Արցախի ժողովրդական կառավարության առաջին նախագահ կամ մերօրյա տերմինաբանությամբ ասած վարչապետ Եղիշե Իշխանյանի եւ 1918-20 թվականներին Արցախի ժողովրդական կառավարության կաբինետի անդամ, այն ժամանակ ռազմական կոմիսար կամ մերօրյա տերմինաբանությամբ ասենք պաշտպանության նախարար Հարություն Թումյանի գրչին։ Նրանք երկուսն էլ իրենց հետագայում հրապարակել են իրենց օրագրություններն են ունեցել, որոնք բարեբախտաբար հասել են մեր օրեր եւ այսօր դրանք հրապարակված են։ Այսինքն սրանք իմ ասածները ունեն սկզբնաղբյուրային արժեք։ Արցախահայությունը ուրեմն այս 1918-ից 20 թվականների ընթացքում հրավիրում է 10 համագումարներ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության իշխանությունը չի դադարեցնում իր պահանջները, անօրինական եւ անհիմն պահանջները ճանաչելու Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության իշխանությունը։ Արցախահայությունը գումարում է 10 համագումարներ, առաջին եւ 9-րդ համագումարների որոշումների համաձայն Արցախը իրեն հայտարարում է Հայաստանի Հանրապետության, այսինքն 1918 թվականի մայիսի 28-ին հռչակված Հայաստանի Հանրապետության անբաժանելի մասը։ Իսկ ուրեմն 7 համագումարների որոշումների համաձայն Արցախը իրեն հայտարարում է անկախ քաղաքական միավոր։ Վերջին 10-րդ համագումարի որոշմամբ, որը գումարվել է Արցախի Վարանդագավառի ներքին թաղավարտ գյուղում 1920 թվականի մայիսի 26-ին, Արցախում պարզապես հաստատվում են խորհրդային կարգեր։ Ինչու խորհրդային կարգեր, որովհետև համագումարի պատվիրակների մեծամասնությունը, որոնք ընտրվել էին Արցախայության կողմից, այլևս բոլշևիկներ էին։ Քննարկելով Արցախում ստեղծված իրադրությունը եւ Արցախի շուրջ տարածաշրջանում ստեղծված իրադրությունը, պատվիրակները ուրեմն որոշում են կայացնում Արցախում հայտարարում խորհրդային կարգեր։ Այսպիսով Արցախը, ընդ որում այս փաստաթղթերը, համագումարների փաստաթղթերը, այսօր վավեր փաստաթղթեր են, ես այդ համագումարների որոշումներից մի քանիսը հրապարակել եմ իմ աշխատության մեջ բնագրային տեքստով։ Այսինքն իմ աշխատության մեջ հրապարակվածները դրանք բոլորը բնագրերի լուսապատճեններն են, սկանավորված, այսպես ասեմ, տարբերակները։ Ուրեմն մինչև առաջանցնելը նշեմ, որ Ադրբեջանի ուրեմն Դեմոկրատական Հանրապետությունը շարունակում է իր պնդումները, որ բոլոր դեպքերում Արցախը պետք է ընդունի Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետության իշխանությունը, ճանաչի եւ ընդունի, որ ինքը հանդիսանում է այդ ուրեմն իշխանության Ադրբեջանի մեծ իմաստով։ Պետք է ասեմ, որ այն ինչ որ հիմա պիտի ասեմ, ես պետք է կապեմ մերօրյա իրողության հետ։ Բանն այն է, որ 1991 թվականի օգոստոսի 30-ին Ադրբեջանի Հանրապետության Գերագույն խորհուրդը ընդունել է Ադրբեջանի պետական անկախության վերականգնման մասին հռչակագիր։ Իսկ հոկտեմբերի 18-ին ընդունել է նաև Ադրբեջանի պետական անկախության վերականգնման մասին սահմանադրական ակտը։ Այս երկու փաստաթղթերում, տեսեք, ամրագրվում է մի շատ կեղծ եւ սուտ տեղեկություն։ Հիմա ես ծանրակշիռ փաստերով ապացուցելու եմ, որ Ադրբեջանի այս նորորյա, այսպես ասենք, Ադրբեջանի ստեղծման փաստաթղթերը կեղծ են ուղղակի եւ Ադրբեջանի ղեկավարությունը խաբել է ոչ միայն իր ժողովրդին, այլև ողջ համաշխարհային հանրությանը։ Ուրեմն այնտեղ ամրագրված է հռչակագրում եւ ուրեմն իրենց համանդրական ակտում, որ Ադրբեջանի Հանրապետությունը, Դեմոկրատական Հանրապետությունը հանդիսացել է միջազգայինորեն ճանաչված։ Ուրեմն սա կատարելապես կատարյալ սուտ է եւ կեղծիք։ Ասեմ հետեւյալը. Վերջերս ասելով նկատի ունեմ երևի թե 1-2 ամիս առաջ ես Ժնև քաղաքից ուրեմն ստացել եմ ազգերի լիգայի փաստաթղթերից որոշ փաստաթղթեր, որոնք վերաբերվում են Ադրբեջանի Դեմոկրատական Հանրապետությանը, երբ նա դիմում էր ներկայացրել դառնալու ազգերի լիգայի անդամ։ Այսօր ազգերի լիգայի արխիվը պահվում է այնտեղ։ Այդ փաստաթղթերը առաջին անգամ են հրապարակվում իմ աշխատության մեջ, նորից այսպես կանավորված բնօրինակի տեսքով։ Ուրեմն ինչ ենք մենք գտնում այդ փաստաթղթերում։ 1920 թվականի նոյեմբերի 1-ին Ադրբեջանի Փարիզի խաղաղության վեհաժողովում ադրբեջանական պատվիրակության ղեկավար Ալի Մարդանբեկ Թոփչիպաշևը դիմում է ներկայացրել գրավոր պաշտոնապես ազգերի լիգայի գլխավոր քարտուղար Էրիկ Դրումոնդին, խնդրելով, որ Ադրբեջանի Հանրապետությանը ընդունեն ազգերի լիգայի անդամ։ Ազգերի լիգայի գլխավոր քարտուղարը նոյեմբերի 24-ին այս արդիվ
հրապարակում է հուշագիր։ Ազգերի լիգայի հուշագիրը գլխավոր քարտուղարի ինձ մոտ է։ Ուրեմն հուշագրում բավականին հետաքրական տեղեկություններ կան, շատ հետաքրական, բայց ես հիմա դրանցից կներկայացնեմ 1-2-ը, հաշվի առնելով ուրեմն այսպես ժամանակի նաև խնայողության առումով։ Ուրեմն տեսեք, ինչ է ասում ազգերի լիգայի գլխավոր քարտուղարը, ասում է այս տարածքը, ես ուզում եմ ուշադրություն դարձրեք, նա չի ասում այս պետությունը, ասում է այս տարածքը, նկատի ունենալով Ադրբեջանի, երբեք պետություն չի եղել, այլ ընդգրկված է եղել առավել մեծ կայսրությունների կազմում, մասնավորապես թաթար-մոնղոլական, շահական Պարսկաստանի, իսկ 1813 թվականից ռուսական կայսրության վարչական սահմանների մեջ։ 1. Երկրորդ, Ադրբեջան անվանումը, որը ընտրվել է նոր հանրապետության համար, սա հարևան պարսկական նահանգի անվանում է։ Եվ բնականաբար ճիշտ է գլխավոր քարտուղարը, այո, Պարսկաստանի հյուսիս-արևելքում գտնվում Ադրբեջան անունով նահանգը, որի անվանումն էլ Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իշխանությունները ուղղակի այլ անվանում չկարողանալու գտնել չկարողանալու պատճառով վերցրել եւ հարևան պետության նահանգի անվանումն են դրել իրենց պետության ուրեմն անվանումը։ Ազգերի լիգայի գլխավոր քարտուղարը Ադրբեջանի դիմումը, այսպես ասեմ, ստորադասության կարգով մակագրում է ազգերի լիգայի մարմիններին, որովհետեւ նրանք պատասխանեն ի վերջո մենք ինչ վերաբերմունք ենք դրսևորում այս դիմումի հանդեպ, ընդունում ենք նրան մեր անդամ թե ոչ։ Դիմումը քննել են ազգերի լիգայի 4-րդ եւ 5-րդ կոմիտեները եւ երկու կոմիտեներն էլ տվել են բացասական եզրակացություն։ Այդ կոմիտեների եզրակացությունը նույնպես հրապարակված է իմ աշխատության մեջ։ Մասնավորապես 5-րդ կոմիտեն գրել է, որ ուրեմն Ադրբեջանի իր հարևան պետությունների հետ ունեցած սահմանային վեճերի պատճառով մենք չկարողացանք որոշել Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության սահմանները եւ հետեւաբար այս ներկա հանգամանքներից ելնելով ազգերի լիգային ուղղված Ադրբեջանի դիմումը ետ է վերադարձվում։ Փաստորեն, ինչ է սա նշանակում, եթե ամփոփելու լինենք այս հատվածը։ Սա նշանակում է, որ Ադրբեջանի դեմոկրատական հանրապետություն անունով պետությունը լքել է աշխարհի քաղաքական քարտեզը, չունենալով հռչակված եւ միջազգայինորեն ճանաչված սահմաններ։ Իսկ սա իր հերթին նշանակում է, որ Ադրբեջանի Հանրապետության Գերագույն խորհրդի 1991 թվականի ղեկավարությունը ընդհանրապես ստել է իր ժողովրդին եւ համաշխարհային հանրությանը եւ կեղծել է իրենց ներկայիս հռչակագիրը։ Ադրբեջանի դեմոկրատական հանրապետությունը, որի իրավահաջորդն է իրեն հայտարարել ներկայիս Ադրբեջանի հանրապետությունը, եղել է միջազգայինորեն չճանաչված։ Ուրեմն 1920 թվականի ապրիլի 28-ին Խորհրդային Ռուսաստանի 11-րդ կարմիր բանակը մուտք է գործում Բաքու եւ երկրում հայտարարում խորհրդային կարգեր։ Ընդորում առանց դիմադրության է մուտք գործում։ Մայիսի 26-ին, ինչպես քիչ առաջ արդեն նշեցի, խորհրդային կարգեր էին հաստատվում նաեւ Արցախում։ 1920 թվականի նոյեմբերի 29-ին Հայաստանում նույնպես հաստատվում են խորհրդային կարգեր։ Այս արդիվ Ադրբեջանի հեղափոխական կոմիտեի նախագահ Նարիման Նարիմանովը շնորհավորական ուղերձ է հղում խորհրդային Հայաստանի ղեկավարությանը եւ ողջ հայ ժողովրդին եւ հայտարարում հետեւյալը, որ նոյեմբերի 30-ին 1920 թվականի Ադրբեջանի հեղկոմը ընդունել է մի որոշում, ըստ որի Լեռնային Ղարաբաղը, Զանգեզուրը եւ Նախիջևանը հայտարարվում են խորհրդային Հայաստանի անբաժանելի մասը։ Այս փաստաթղթի եւ խորհրդային Ադրբեջանի ղեկավարության հետ ունեցած համաձայնության հիման վրա խորհրդային Հայաստանի ժողովրդական կոմիսարների խորհրդի նախագահ կամ մերօրյա տերմինաբանությամբ ասենք վարչապետ Ալեքսանդր Մյասնիկյանը 1921 թվականի հունիսի 12-ին ստորագրում է դեկրետ, համաձայն որի Լեռնային Ղարաբաղը հայտարարվում է խորհրդային Հայաստանի անբաժանելի մասը։ Եվ կարծեք, թե խնդիրը փաստորեն լուծ ստացավ իր լուծումը։ Ամեն ինչը, այսպես ասեմ, տառապանքներից փաստորեն Արցախահայությունը պետք է այլևս ազատվեր։ Բայց որքան էլ զարմանալի է, հետագա իրադարձությունները ցույց տվեցին, որ ոչ, խնդիրը չի լուծվել։ Բանն այն է, որ խորհրդային Ռուսաստանի կոմունիստական կուսակցության Կովկասյան բյուրոյի նախագահության նիստը 1921 թվականի հունիսի 27-ին ընդունում է մի տարօրինակ որոշում։ Որոշումը հետևյալն էր. առաջիկայում հրավիրել արտակարգ պլենում Կովկասյան բյուրոյի Անդրկովկասի հանրապետությունների սահմանների ուրեմն հարցով եւ բառացիորեն մի քանի օր անց ու մի շաբաթ անց հուլիսի 4-ին ուրեմն տեղի է ունենում Թիֆլիսում Կովկասյան բյուրոյի նիստ խորհրդային Ռուսաստանի կոմունիստական կուսակցության։ Նիստի ժամանակ բացի բյուրոյի 8 անդամներից
Ներկա է գտնվում նաև Խորհրդային Ռուսաստանի կոմունիստական կուսակցության կենտրոնական կոմիտեի անդամ Յոսիֆ Ստալինը։ Հարցը դրվում է քննարկման։ Իշարս բազմաթիվ այլ հարցերի Արցախի պատկանելիության հարցն է դրվում քննարկման։ Քննարկման եւ քվեարկության արդյունքում որոշվում է, որ Արցախը տրվում է Խորհրդային Հայաստանին։ Այդ արձանագրությունը ես ինձ մոտ է գտնվում եւ ես հրապարակել եմ իմ ուրեմն արձանագրության էլեկտրոնային տարբերակը ինձ մոտ է եւ ես հրապարակել եմ իմ աշխատության մեջ, ընդ որում արձանագրության վրա հետաքրիր է գրված է «Рассекречено», այսինքն այլևս գաղտնազերծված։ Ուսումնասիրելով այդ արձանագրության բնօրինակը մենք տեսնում ենք, որ այնտեղ տեղի է ունեցել քննարկում եւ քվեարկություն, ովքեր են եղել կողմ, ովքեր են եղել դեմ եւ այլն։ Քննարկումից անմիջապես հետո քվեարկության արդյունքում փաստորեն որոշվել է, որ Արցախը տրվում է Խորհրդային Հայաստանին։ Կրկնում եմ, չնայած այն հանգամանքին, որ Արցախի հարցը այլևս լուծված էր, քանզի բառացիորեն 1 ամիս առաջ կամ 1 ամսից էլ կարճ ժամկետ առաջ Ալեքսանդր Միասնիկյանը դեկրետ էր ստորագրել, որով Արցախը փաստորեն հայտարարվել է Խորհրդային Հայաստանի մաս։ Ինչևէ, այս քննարկումից եւ քվեարկությունից հետո Խորհրդային Ադրբեջանի Հեղափոխական կոմիտեի նախագահ Նարիման Նարիմանովը, որը նույնպես ներկա է եղել Կովկասյան բյուրոյի նիստին, հանդես է գալիս մի այսպես հայտարարությամբ, որ հաշվի առնելով Արցախի հարցի կարևորությունը Ադրբեջանի համար, ես առաջարկում եմ հարցի վերջնական լուծումը տեղափոխել ուրեմն Մոսկվա, Խորհրդային Ռուսաստանի կոմունիստական կուսակցության կենտրոնական կոմիտե։ Սակայն հաջորդ իսկ օրը, հուլիսի 5-ին, հարցը առանց քննարկելու եւ քվեարկության դնելու պարզապես կամայականորեն որոշվել է, որ Արցախը մտցվում է Խորհրդային Ադրբեջանի կազմի մեջ ինքնավարության կարգավիճակով քաղաք Շուշի վարչական կենտրոնով։ Երկրորդ, հանձնարարել Խորհրդային Ադրբեջանի կենտրոնական գործադիր կոմիտեին ձևավորել Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի քարտեզը եւ ներկայացնել Կովկասյան բյուրոյի հաստատմանը։ Ուրեմն սա ամենաապօրինի, թերևս նորագույն ժամանակներում պատմության մեջ ամենաապօրինի փաստաթղթերից մեկն էր հայ ժողովրդի առնչությամբ կայացված։ Ինչու եմ փաստաթուղթը որակում ապօրինի, քանի որ կոպտորեն խախտվել էր նիստի վարման եւ որոշումների ընդունման պրոցեդուրան, ընթացակարգը։ Քանի որ հարցը չէր դրվել քննարկման եւ քվեարկության։ Ես այդ արձանագրությունը եւս հրապարակել եմ։ Որևէ քննարկում եւ արձանագրություն, то есть քվեարկություն մենք չենք տեսնում այնտեղ։ Պարզապես տեսնում ենք կամայական որոշում։ Արցախը մտցնել Խորհրդային Ադրբեջանի կազմի մեջ։ Խորհրդային Ադրբեջանի ղեկավարությունը հարցը 2 տարի ձգձգում է։ Նա չի ձևավորում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի քարտեզը, մինչև որ խորհրդային իշխանությունների տարբեր բարձրաստիճան պաշտոնյաներից, պաշտոնատար անձանցից, տարբեր մարմիններից գրավոր ճնշումներ չի ստանում, որ դուք պետք է կատարեք Կովկասյան բյուրոյի հուլիսի 5-ի ուրեմն որոշման պահանջը, ձևավորել Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի քարտեզը։ Եվ ահա տեսեք, թե ինչ է անում Խորհրդային Ադրբեջանի ղեկավարությունը։ Ուրեմն 1923 թվականի հուլիսի 7-ին վերջապես Ադրբեջանի խորհրդային Ադրբեջանի կենտրոնական գործադիր կոմիտեն ստորագրում է դեկրետ, ընդունում է դեկրետ, որով ձևավորում է Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի քարտեզը։ Բայց ինքնավարությունը տարածում է ոչ թե աշխարհագրորեն եւ պատմականորեն Լեռնային Ղարաբաղ համարվող տարածքի ամբողջ տարածքի վրա, այլև այդ տարածքի մի փոքր հատվածի վրա։ Միտումնավոր, դիտավորյալ, դուրս թողնելով աշխարհագրորեն եւ պատմականորեն Լեռնային Ղարաբաղ համարվող տարածքից Շահումյանի, Խարվաճարի, Քաշաթաղի, Ակնայի, Քաշունիքի, Ջրականի, Կովսականի, Վարանդայի եւ մի շարք այլ շրջաններ։ Եվ փաստորեն ինքնավարությունը ձևավորվում է շատ փոքր տարածքի վրա, որը ընդհանուր մակերեսով կազմում էր 4400 քառակուսի կիլոմետր։ Լեռնային Ղարաբաղի արդեն ծվատված Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը վերջնականապես ցանկանալով ցամաքային կապից էլ զրկել Մայր Հայաստանից, վերջնականապես կտրել Մայր Հայաստանից, ինչ է անում Խորհրդային Ադրբեջանի ղեկավարությունը։ Այդ նույն 1923 թվականի ուրեմն հուլիսի 7-ի դեկրետով Լեռնային Ղարաբաղի արդեն ծվատված ինքնավար մարզի եւ Խորհրդային Հայաստանի տարածքի միջև գտնվող հատվածում ձևավորվում է արհեստականորեն ձևավորում է մի կեղծ կարելի ասել կազմավորում Կարմիր Քուրդիստան անունով քրդական գավառը։ Ձևավորումից 6 տարի անց 1929 թվականի ապրիլի 11-ին Ադրբեջանի կենտրոնական գործադիր կոմիտեն Խորհրդային Ադրբեջանի լուծարում է այս Կարմիր Քուրդիստանը եւ այդ տարածքում ձևավորվում են Խորհրդային Ադրբեջանի 3 վարչատարածքային միավորները՝
Որոնք են դրանք։ Ուրեմն Քարվաճարի, Քաշաթաղի եւ Կուբատլուի։ Ահա այսպես փաստորեն Արցախը կտրվում է Մայր Հայաստանից եւ 67 տարի, մոտավորապես 70 տարի անարդարացիորեն ապօրինի ձևով գտնվում է խորհրդային, կրկնում եմ, խորհրդային Ադրբեջանի սահմաններում։ 1991 թվականի օգոստոսի 30-ին խորհրդային Ադրբեջանի գերագույն խորհուրդը ընդունում է հռչակագիր Ադրբեջանի պետական անկախության վերականգնման մասին։ Այդ հռչակագրի հետո, մոտավորապես ամիս ու կես հետո, ընդունում է նաև մի սահմանադրական ակտ։ Խոսքս մասնավորապես վերաբերվում է հոկտեմբերի 18-ին ընդունված Ադրբեջանի պետական անկախության վերականգնման մասին սահմանադրական ակտին։ Այս երկու փաստաթղթերով Ադրբեջանը հայտարարում է, որ ներկայիս Ադրբեջանը հրաժարվում է, չի ճանաչում խորհրդային Ադրբեջանը, հրաժարվում է խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդությունից եւ իրեն հայտարարում է 1918 թվականի մայիսի 28-ին հռչակված եւ մինչեւ 1920 թվականի ապրիլի 28-ը գոյություն ունեցած Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության իրավահաջորդը։ Ուրեմն Ադրբեջանը այս քայլին, կարելի ասել ԽՍՀՄ-ից դուրս գալու քայլին դիմում է, հիմնվելով անշուշտ 1990 թվականի ապրիլի 3-ի ԽՍՀՄ օրենքի վրա։ Ուրեմն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի եւ Շահումյանի շրջանային խորհուրդների բոլոր մակարդակների խորհուրդների падգամավորների համատեղ նստաշրջանը արձանագրելով, որ Ադրբեջանը դուրս է եկել արդեն ԽՍՀՄ-ից, հիմնվելով ԽՍՀՄ 1990 թվականի ապրիլի 3-ի օրենքի վրա, որը ինքնավար կազմավորումներին իրավունք էր վերապահում Միութենական Հանրապետության ԽՍՀՄ կազմից դուրս գալու պարագայում ինքնուրույն որոշելու իրենց իրավական պետական հետագա կարգավիճակը, ընդունում է հռչակագիր Շահումյանի շրջանի եւ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմաններում հայտարարվում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Այսինքն սա ոչ թե անկախության, ես ուզում եմ պարզաբանման կարգով այստեղ ասել, որ սա ոչ թե անկախության իրավական ակտն էր այս հռչակագիրը, այլ սա խորհրդային տիպի պետականությունից այլևս իր իրավական պետական կարգավիճակի բարձրացման մասին ակտն էր։ Ինքնավար մարզը դա խորհրդային տիպի պետականություն էր, իսկ հանրապետությունը փաստորեն ավելի բարձր իրավական կարգավիճակ է տալիս պետությանը։ Այս իրավական ակտի հռչակագրի ընդունումից հետո, ուրեմն Արցախի հայությունը 1991 թվականի դեկտեմբերի 10-ին արդեն իրականացնում է իր անկախության հանրաքվեն, որտեղ մասնակիցների 99.89%-ը կողմ է քվեարկում հռչակված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությանը։ Եվ փաստորեն պետք է ասել, որ Արցախում այս իրավական ակտի ընդունմամբ սկիզբ է դրվում պետականության կերտման դժվարին երկար ճանապարհը։ Թեև ասեմ, որ Արցախը հայկական լեռնաշխարհի այն եզակի վայրերից մեկն է, որտեղ պետականությունը երբեք չի վերացել։ Նա ունեցել է տարբեր դրսևորումներ, հաշվի առնելով արցախահայության քաղաքական գիտակցության եւ վարքագծի մակարդակը, բայց այն երբեք չի ուրեմն վերացել։ Եվ այսօր փաստորեն Արցախը ուրեմն թագավորությունից եկել հասել է հանրապետության։ 5-րդ դարում է, որ Արցախում ստեղծվել է թագավորություն եւ առաջին անգամ, այսպես ասեմ, աշխարհի առաջին դեպքերից մեկն է, որ Արցախում ընդունվել է սահմանադրություն։ Այսինքն պետականության կերտման, պետականակիր լինելու առումով Արցախի հայությունը հայ ժողովրդի մեջ, այսպես ասեմ, եզակի հատկանիշներ ունեցող ազգահատված է։ Ես ուզում եմ շատ լավ, կարծում եմ ես այսպես սկսքանով ամփոփենք, ինչ որ պիտի արդեն ասեմ, ենթադրում եմ, որ հարցադրումներ կլինեն, այնուհետև ուրեմն այդ հարցադրման շրջանակներում կանդրադառնամ նրան, ինչ որ ցանկանում եմ ասել։ Այսքանը։ Շնորհակալություն, պարոն Հասանջանյան։ Միտեղ գիտեք, մի քիչ պակասեց որ ինֆորմացիան։ Ադրբեջանը, որ այսօրվա դրությամբ ներկայանում է իրավահաջորդ առաջի հանրապետության, Հայաստանը ընտրել է մի քիչ այլ ուղղություն։ Ինչ կասեք դրա մասին եւ պետք է արդյոք փոփոխություն մտցնել դրա մեջ, այսինքն մենք պետք է հրճակենք 4-րդ հանրապետությունը, որը կդառնա իրավահաջորդ առաջինի, թե ինչպիսի են ուղիները շտկելու, եթե դա սխալ է։ Հայաստանի անկախության հռչակագրի մեջ, որը ընդունվել է 1990 թվականի օգոստոսի 23-ին, ուրեմն չկա որևէ արձանագրում, ինքը որ պետության իրավահաջորդն է, Հայաստանի Հանրապետության, այսինքն 1918-ից 20 թվականներին գոյություն ունեցած, թե խորհրդային Հայաստանի։
Բայց ես կարծում եմ, որ եթե դուք շտկումների մասին ուրեմն ակնարկեցիք, ես ասեմ, որ արձագանքելով դրան, ասեմ, որ ճիշտ կլինի, որ ուրեմն Հայաստանի Հանրապետությունը իրեն հայտարարի Հայաստանի առաջին հանրապետության իրավահաջորդը։ Դա ինչ կբերի, ինչ փոփոխություն։ Օրինակ Արցախի հենց մասով մեր իրավունքները այս իմաստով Արցախի մեծ պատկանելիության մասով ավելի հիմնավոր կդարձնի, Հայաստանապատկան լինելու առումով ավելի հիմնավոր կդարձնի։ Քանի որ, ինչպես արդեն նշեցի, համագումարների ընթացքում 1918-20 թվականների ընթացքում Արցախայությունը հենց իր համագումարներից երկուսի որոշմամբ հայտարարել է, որ ինքը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության անբաժանելի մասը, եւ Հայաստանի կողմից որևէ առարկություն այդ իմաստով տեղի չի ունեցել։ Պարզա, եկեք մի քիչ Ադրբեջանի մասին խոսանք, քանի որ մենք արագին ասենք հետաքրքրություն առաջացնում մեր հարևանների մոտ այսպիսի ինֆորմացիա, համոզված եմ, որ դրանք նույնիսկ թարգմանեն, մի քիչ բարձրացնենք իրենց գործը, հայերեն ասենք այս ամեն ինչ որ իրենց շատ հետաքրքիր է։ Ադրբեջանը իբրև պետություն, առանց Արցախի, առանց հայկական տարածքների գոյություն ունենալու հնարավորություն ունի ապագայում, դուք տեսնում եք նրա ապագան։ Գիտեք, հարցը շատ հետաքրքրական է։ Առանց Արցախի, իհարկե, եթե կարողանան իրենց մի քիչ ճիշտ ասած, այսպես թերահավատ եմ, հաշվի առնելով այն իմաստով, որ Ադրբեջանը այսօր հանդիսանում է մի բռնապետական ռեժիմով կառավարվող պետություն, եթե կարելի է անվանել պետություն, որովհետև ես այնուամենայնիվ նրան անվանում եմ կեղծ կազմավորում, ինչու, որովհետև դա ստեղծվել է Թուրքիայի կողմից տարածաշրջանում երկրորդ թուրքական պետությունն է, իսկ ինչու է դա ստեղծվել, ակնհայտ պարզ է, նրանց ուրեմն պանթուրքական ծրագիրը, այսպես ասեմ, իրագործելու նպատակ է հետապնդում, եւ այսօր էլ պատահական չէ, որ իրենք հավակնել են Արցախին, հավակնություններ են դրսևորում արդեն Հայաստանի Հանրապետությանը, մասնավորաբար ուրեմն Սյունիքի հատված եւ այլն, այսինքն նրանք վերջնական նրա նպատակը նրանց ուրեմն Թուրքիան Ադրբեջանին միացնելու նպատակն է եւ այստեղ հայկական սեպը, պատմականորեն հայկական սեպը վերացնելն է։ Սա ակնհայտ է բոլորին եւ ասեմ, որ նույնիսկ իրենք չեն թաքցնում դա։ Երբևէ չեն թաքցրել, որ իրենք նպատակ ունեն վերացնելու այս տարածաշրջանի հայությանը եւ ուրեմն միանալու Կասպից ծովի առափնյա շրջաններին։ Ես սա ասում եմ ոչ թե, այսպես ասեմ, դեկլարատիվ բնույթի հայտարարությունը, այլ սրա մասին ունեմ շատ լուրջ պատմական վկայություն։ Ես ցանկանում եմ այսպես մի փոքր շատ համառոտ ներկայացնել դա։ Ուրեմն 1724 թվականին թուրքական 4700 հոգանոց մի զորամաս հայտնվում է Արցախի Վարանդագավառում։ Ուրեմն բնականաբար իրենք գիտեին, որ այդ ժամանակ Արցախը իր զինված ուժերով, իր մելիքական կառավարմամբ, իր զինված ուժերով ուներ 40,000-ին հասնող զորք։ Եվ հասկանալի է, որ այդ զորքին հաղթելը եւ այսպես ասեմ, այդ այսպես ասած պատնեշը հաղթահարելը դա լուրջ փորձություն է անգամ թուրքական զորքի համար։ Եվ ինչ է անում Արցախի ռազմաքաղաքական կամ աշխարհիկ եւ հոգեվոր ղեկավարությունը, մասնավորապես այստեղ պետք է հիշատակեմ Գանձասարի կաթողիկոս Եսայի Հասան Ջալալյանը։ Ուրեմն նրա հրամանով Արցախի Վարանդագավառի 33 գյուղերում այս զորքին տեղավորում են եւ ճոխ հյուրասիրություն կազմակերպում։ 2 օր կուշտ կերակրում են այս զորքին եւ երրորդ օրը հանկարծակի հարձակմամբ գիշերը գրեթե գլխովին ոչնչացնում են 4700 հոգուց բաղկացած զորախումբը։ Հաջողվում է փրկվել ընդամենը 150 հոգու։ Եվ այս ուրեմն կոտորածի արդյունքում ժամանակ հայկական մելիքական զինված ուժերին հաջողվում է գերեվարել սրանց փաշաներից մեկին, սրանց գեներալներից մեկին եւ ենթարկել հարցաքննության։ Տեսեք ինչ է ասում այս թուրք զինվորականը, որը ուղղակի ապշեցնում է սրա հարցաքննությունը, երբ որ ընթերցում ես, ես այդ հարցաքննությունը հրապարակել եմ իմ առաջին աշխատության մեջ։ Ասում եմ մեր մեծ սուլթանը հրամայել է մեզ, որ մենք պիտի այս տարածաշրջանի հայությանը վերացնենք ուղղակի եւ միանանք եւ հասնենք մինչեւ Կասպից ծովի Բաքու, Գիլան, Դերբենտ, Մազանդարա։ Այսինքն, երբ որ մենք այս հարցաքննությունը ուսումնասիրում ենք մերօրյա իրողությունների լույսի ներքո, մենք տեսնում ենք, որ Թուրքիայի ցեղասպանական քաղաքականությունը եւ հայերին բնաջնջելու, հայկական պետությունը վերացնելու նպատակադրումները ունեն դարերի պատմություն։ Եվ սա նրանց մոտ չի վերացել ու իրենք
անշեղ գնում են իրենց նպատակի իրագործմանը։ Ես նույնիսկ համոզված եմ, որ եթե Թուրքիային ներքին այսպես համոզմունք ունեմ, հաջողվի միանալ Ադրբեջանին, իսկ դա մենք որևէ պարագայում թույլ չպետք է տանք, Թուրքիան կարող է ուղղակի վերացնել իր կողմից ստեղծված արհեստական կեղծ կազմավորում Ադրբեջան անունով պետություն։ Եվ կան այդպիսի կառույցներ, միջազգային կառույցներ, ատյաններ, ու կարող ենք դիմել։ Թե պետք է ստեղծվի ինչ-որ մի նոր կառույց։ Ոնց եք տեսնում լուծումը։ Տեսեք, ուրեմն դատական ատյաններում այս հարցը լուծում գտնելու, լուծում հետապնդելու առումով այսօր կա ուրեմն մի մարմին, որը ՄԱԿ-ի միջազգային դատարանն է, որը գտնվում է Հագայում։ Դա ՄԱԿ-ի ուրեմն արդարադատության միջազգային դատարանն է, բայց պետք է ասեմ, որ նրա կանոնակարգով ամրագրված նրա այսպես սահմանված դրույթները միջազգային դատարանին ուրեմն դատարանի որոշումները ունեն խորհրդատվական բնույթ։ Եվ ես մի քիչ թերահավատ եմ, թե եթե մենք դիմենք էլ այդ դատարանին եւ դատարանը վճիռ կայացնի, արդյոք մենք ուրեմն այդ վճռով կարող ենք մեր ուզած նպատակին հասնել թե ոչ։ Եվ նաեւ այստեղ ասեմ, որ դատարանի գործունեության կանոնակարգն ասում է, որ դատարան դիմելու, հարցը դատարանում քննելու համար կոնֆլիկտի կողմերը պետք է համաձայնություն տան։ Այսինքն մենք կարող ենք գուցե ենթադրենք, թե պատկերացնենք մի իրավիճակ։ Մենք դիմում ենք դատարանին։ Արդյոք Ադրբեջանը համաձայն է հարցը դատական կարգով լուծելու։ Սա էլ երկրորդ հարցադրումն է։ Աստորեն առանց ուժի կիրառման այսօրվացությամբ հնարավոր չի տեսնել այդ զարգացում։ Այո, դուք ճիշտ եք արձանագրում, այո։ Այս հարցը որքան էլ որ մենք ունենանք զորեղ փաստեր եւ փաստարկներ, միևնույն է, այս հարցը չի լուծվել եւ չի լուծվելու փաստաթղթային, այսպես ասեմ, բազայի օգտագործման առնչությամբ։ Չնայած կարող է մի տարբերակում լուծվել, մի դեպքում, եթե Ադրբեջանում գա այնպիսի մի իշխանություն, որը իրապես շահագրգռված լինի հարցը խաղաղ կարգավորելու, այսինքն ինքը նպատակ ունենա հարցը բոլոր պարագաներում լուծել խաղաղ ճանապարհով եւ հաշվի նստի հայկական կողմին ունեցած իրավական փաստերի ու փաստաթղթերի հետ, եւ երկրորդ հանգամանքը, եթե հայկական կողմը պատշաճ կարգով բանակցությունների առարկա դարձնի բոլոր իրավական փաստերն ու փաստաթղթերը, որոնք առնչվում են կոնֆլիկտին։ 30 մոտավորապես 30 տարիներ ուրեմն ես հետևում եմ, այսպես ասած, կոնֆլիկտի կարգավորման ընթացքին, բայց ցավալիորեն պետք է նշեմ, որ հայկական կողմից ոչ թե պատշաճ, այլ գրեթե կամ ընդհանրապես ուշադրություն չի դարձվել կոնֆլիկտի ծագմանը, ընթացքին, լուծմանը եւ ընդհանրապես կոնֆլիկտին առնչվող իրավական փաստերին ու փաստաթղթերին։ Միջազգային միջնորդները, ովքեր սկսել են զբաղվել, եկել են մեզ ինչ որ բան են ասել այստեղ, ասել են ենթադրենք, այսպես պետք է լուծվի կոնֆլիկտը։ Մենք, չգիտես ինչու, կամ համաձայնել ենք դրան, կամ ինչ որ մեր սեփական տարբերակն ենք առաջ տարել, բայց երբեք քննության առարկա չի դարձվել այն փաստերն ու փաստաթղթերը, որոնք ես իմ խոսքում, ծավալուն խոսքում քիչ առաջ շարադրեցի։ Ես կրկնում եմ, համոզված եմ, հայտարարում եմ եւ պնդում եմ, եթե հայկական կողմը բանակցությունների առարկա դարձրի այն իրավական փաստերն ու փաստաթղթերը, որոնց մասին ես հիշատակեցի մի մասը եւ մի մասն էլ կարծում եմ այս զրույցի ընթացքում առիթ կլինի կհիշատակեմ, եթե դրանք դարձնի բանակցությունների առարկա, ուղղակի ձեզ վստահեցնում եմ, շահեկանորեն հայկական կողմի դիրքերը փոխվում են։ Շահեկանորեն։ Ձեր կարծիքով մեր արտաքին գործերի նախարարությունը այսօր ինչպես է աշխատում։ Ունենք մենք ոնե մի փոքր ինչ մի նշույլ հույսի, որ այդ ձեր բերած փաստարկները իրանք օգտագործեն։ Ես թերահավատ եմ այդ հարցում, որովհետև ընդհանրապես որևէ պաշտոնի հավակնելու պարագայում մարդը պետք է ունենա որոշակի գիտելիքներ եւ փորձառություն։ Խոսքս միայն արտաքին գործերի նախարարությանը չի վերաբերվում, այլ վերաբերում է ընդհանուր առմամբ, լայն իմաստով։ Եթե մարդը չունի գիտելիքներ, համապատասխան փորձառություն, ուրեմն նա իր գործունեության մեջ շոշափելի հաջողություններ չի կարողանալու գրանցել։ Ես չեմ տեսնում այդ միտումը, թերահավատ եմ այդ իմաստով։ Շնորհակալություն, պարոն Հասանջանյան, խոսքը փոխանցեմ Անահիտին, Անահիտ ջան, հարցեր մեր ունկնդիրների կողմից։ Կար, լսում ենք ձեզ։
Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո, լսում եմ, խոսացեք։ Հիմա սենց շատ հարց տամ ձեզ, էլի ասենք այսքան խոսում եք, ես ձեզ լավ լսում էի, լավ հասկանում էի։ Հիմա այդ որ ասում եք առանց դրվի, չգիտեմ, ինչ-որ փաստացներ ներկայացվի, կարում ենք ինչ-որ մի բան անենք։ Դա արդյոք կառավարության հետ կապ ունի։ Հիմա ասենք Փաշինյանը նստած որպես վարչապետ, եթե իր տեղը ուրիշ մեկը լինի, ինչ որ մի բանի կարում ենք հասնենք, թե չէ, այդ հարցը շատ է հետաքրքրում։ Շատ լավ, շնորհակալություն հարցադրման համար։ Իհարկե կարող ենք հասնել։ Այդ ուրիշ մեկը, բայց պիտի լինի պատրաստված մարդ նախ։ Ուրեմն անպատրաստ համապատասխան գիտելիքներից զուրկ փորձառություն չունեցող մարդը չի կարող ոչնչի հասնել, առավել եւս պետության ղեկավարի պաշտոնում։ Մենք ցավալիորեն այդպիսի մի դառը փորձ ունեցել ենք 1991 թվականին, երբ որ Հայաստանի Հանրապետության նախագահ ընտրվեց Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ուրեմն ով էր Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ընդամենը մատենադարանի գիտաշխատող։ Հիմա հարց. մատենադարանի գիտաշխատողը կարող է արդյոք երկիր ղեկավարել, այն էլ նորանկախ, չունենալով համապատասխան փորձ, պետական կառավարման համապատասխան գիտելիքներ։ Իսկ թե ինչ տեղի ունեցավ նրա կառավարման մոտավորապես 7 տարիների ընթացքում, ովքեր որ ապրել են Հայաստանի Հանրապետությունում, շատ լավ հիշում են։ Դրանք թեև մենք Արցախյան պատերազմում, Ադրբեջան-Արցախյան պատերազմում ունեցանք հաղթանակ, բայց այդ հաղթանակը գերակշիռ մասով պայմանավորված էր արցախահայության կամքի, համառության, իր հողում ապրելու եւ նաեւ Հայաստանի Հանրապետության ղեկավարության որոշ գործիչների Արցախի հանդեպ ունեցած նվիրվածությամբ, առանձնապես Վազգեն Սարգսյանի։ Հիմա վերադառնալով ձեր հարցին Նիկոլ Փաշինյանի առնչությամբ։ Ուրեմն ես ազգային ժողովում աշխատելու տարիներին, մոտավորապես 10 տարիների ընթացքում, Նիկոլ Փաշինյանը այդ ժամանակահատվածում ոչ 10 տարիների, այլ այդ ժամանակահատվածի մի փոքր հատվածում, դու կարելի ասել կեսում երևի 5-6 տարիների ընթացքում, եղել է ազգային ժողովի падգամավոր։ Ուրեմն արդյոք падգամավորի փորձը բավարար է, որ մարդը կարողանա երկիր ղեկավարել։ Իմ խորին համոզմամբ ոչ։ 5-6 տարի լինելով падգամավոր, դու չես կարող ունենալ այն գիտելիքները, այն փորձը, որ կարող ես երկիր ղեկավարել։ Եվ դրա արդյունքում ինչ տեղի ունեցավ։ Մենք ունեցանք խայտառակ պարտություն։ Իսկ սա առավելապես պայմանավորված էր ոչ կոմպետենտ ղեկավարման համապատասխան գիտելիքներ չունենալու հանգամանքի հետ։ Եթե լինի մեկ ուրիշը, ուղիղ իմաստով ձեր հարցին պատասխանում եմ, եթե լինի մեկ ուրիշը, բայց այդ մեկ ուրիշը կրկնում եմ, պետք է լինի մաքսիմալ պատրաստված, փորձառու գիտելիքներով զինված։ Հիմա դուք կարող եք հարցադրում հնչեցնել, իսկ այդ ով է վարչապետ ծնվում կամ ընդհանրապես երկրի նախագահ ծնվում։ Ոչ ոք, ոչ ոք։ Բայց նախքան երկրի ղեկավար դառնալը մարդը պետք է անցած լինի հսկայական ճանապարհ պետական կառավարման ոլորտում։ Այդ պարագայում եւ մասնավորապես Ադրբեջան-Արցախյան կոնֆլիկտի կարգավորման հարցում որոշակի գիտելիքներով զինված մարդը, այո, կարող է փոխել սիտուացիան, կարող է փոխել իրավիճակը, եթե կարողանա այս փաստերն ու փաստաթղթերը դարձնել բանակցային առարկա։ Анаит Каля, Гарцмер Юрий. Во-первых, позвольте выразить свою благодарность по поводу той колоссальной работы, которую вы проделали. То есть это очень большое, великое дело. Просто одно удивляет, почему до этого никто этим не занимался. На протяжении вот этих вот 30 лет до этого. Ну, лучше поздно, чем никогда, как говорится. А вот вы только что упомянули о некомпетентности. Да, я с вами согласен. И о некомпетентности Левона Петросяна и Пашиняна. Вот. Давайте будем считать компетентным там, Роберта Кочеряна. Да? Вот почему в его период правления вот, не предпринимали никакие действия вот в этом направлении? Ну, хотя бы для начала в определении статуса Арцаха. Для начала. Вот как вы видите, в чем была проблема? Спасибо. Это вот первый вопрос, и дальше еще будут вопросы. Շատ լավ, շնորհակալություն, բավական հետաքրքիր հարցադրում արեցիք։ Ուրեմն ես ասեմ, որ ուրեմն
թե Ռոբերտ Քոչարյանի եւ թե Սերժ Սարգսյանի կառավարումն էլ ես չեմ համարում անթերի եւ իրենք էլ ունեցել են իրենց բաց թողումները, բայց Ադրբեջան-Արցախյան կոնֆլիկտի կարգավորման տեսանկյունից ուրեմն նրանք կատարել են հսկայական աշխատանք։ Ես այստեղ ուզում եմ ուղղակի բարձաբանման կարգավորացեմ, որ նաև դուք իմ աշխատանքին անդրադարձաք, իմ կարգավիճակին պարլամենտում զբաղեցրած, երբևէ առնչություն չեմ ունեցել ոչ Ռոբերտ Քոչարյանի հետ, ոչ Սերժ Սարգսյանի հետ, նրանց պաշտոնավարման ժամանակահատվածում իմ ընտանիքի որևէ անդամ կամ ինձ հետ փոխկապակցած որևէ անձ որևէ պաշտոն չի զբաղեցրել, ոչ Հայաստանի Հանրապետությունում, ոչ Արցախի Հանրապետությունում։ Սա ուղղակի պարզաբանման կարգով ասեմ, որ մարդկանց մոտ տպավորություն չստեղծվի, որ ես այս կամ այն թելերով կապված եմ եղել կամ կապված եմ թե կամ Ռոբերտ Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի հետ։ Ուրեմն ինչու չի իրականացվել օրինակ այն ամենը, ինչ որ ես ասեցի։ Ես գիտեք, այս հարցադրումը ինձ իմ նաև տարբեր հաղորդումների ընթացքում, տարբեր հարցազրույցներում ինձ շատ բազմաթիվ մարդիկ այսպես ուղղում են ինձ։ Եվ դա ճիշտ է, արդարացված հարցադրում է։ Ինձ մոտ էլ առաջանում է հարց. Ինչու այն ժամանակ պատասխանատուները, ուրեմն Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը եւ այլն, այս հարցադրումներին, ընդհանրապես այս հարցերը բանակցային առարկա չեն դարձրել։ Հիմա ինձ մոտ հավանական երկու պատասխան կա սրան։ Կամ այս ամենը, այս խորությամբ չեն իմացել իրենք, երբևէ ուսումնասիրած չեն եղել, կամ իմանալով հանդերձ իրականացրել են ուղղակի այն, ինչը իրենք հարմար են համարել։ Օրինակ, հարմար համարելու պարագայում լեքսիկոն բանակցային ասեմ, կարելի է նաև բանակցային ասել, այսպես ասեմ, շրջանառության մեջ է դրվել բուֆերային գոտի արտահայտությունը Ռոբերտ Քոչարյանի կողմից։ Ես կարծում եմ, որ սա սխալ ձևակերպում է։ Ինչ է նշանակում բուֆերային գոտի։ Ասում է ազատագրված տարածքները դրանք բուֆերային գոտի էին Արցախի համար։ Ընդհանրապես Արցախի Հանրապետությունը իր շուրջը բուֆերային գոտի չունի։ Սա անիմաստ ձևակերպում է ոչ տեղին։ Արցախի Հանրապետությունը ունի սահմանադրորեն ամրագրված տարածքներ։ Դրանք այն տարածքներն են, որոնք 1921 թվականի հուլիսի 5-ի Կովկասյան բյուրոյի որոշմամբ պատկանել են Արցախին։ Եվ Արցախը խորհրդային Ադրբեջանի կազմից դուրս է եկել այդ տարածքներով հանդերձ։ Ուղղակի խորհրդային Ադրբեջանից հետո Ադրբեջանի Հանրապետությունը օկուպացրել էր այդ տարածքները 91-ից 94 թվականների ընթացքում մենք կարողացանք ուրեմն մեզ վերադարձնել Արցախի Հանրապետությանը սահմանադրորեն պատկանող տարածքների միայն մի մասը։ Օրինակ սա ես համարում եմ Ռոբերտ Քոչարյանի կողմից թույլ տրված բաց թողում։ Սերժ Սարգսյանի պարագայում, երբ որ ասում է Աղդամը մեր հայրենիքը չէ։ Ես համաձայն չեմ այս արտահայտության հետ։ Աղդամը մեր հայրենիքն է, պատմական անցյալից սկսեմ, Ակնայի տարածքը հանդիսացել է Հասան Ջալալյանների տոհմական տարածքներից մեկը, որը մտել է Խաչանի Մելիքության տարածքի մեջ։ Հիմա ես ուսումնասիրել եմ մանրամասն, այսպես ասեմ, հնարավորինս աղբյուրները ստուգելով եւ այլն, այսինքն նախանձախնդրորեն, այսպես ասեմ։ Համագուցե Սերժ Սարգսյանը առիթ չի ունեցել ուսումնասիրելու, այլ ասել է այն, ինչ որ իր գիտելիքների սահմաններում է եղել։ Спасибо за ответ. Тогда вот, исходя из вашего ответа, получается, что начиная с 90-х годов, да, по сегодняшний день у руководства Армении, то есть у руля Армении, да, не стоял ни один компетентный человек. То есть получается, что нация, которая дала миру много гениальных ученых, там, я не знаю, созидателей, да, нации, которая сама по себе является созидателем, не может все-таки, грубо говоря, родить одного толкового человека, который может стать у руля государства. То есть изначально, потому что, сами мы понимаем, да, то есть это ошибки такого рода можно допустить, я, да, как обычный обыватель. Человек, который стоит у руля государства, ошибки подобного рода для него непростительны. Соответственно, лично вы, вот смотрите, то, что вы проговорили, да, вот эта вот проделанная работа, вы, думаю, не хуже меня знаете, что те же международные организации, они не менее информированы, чем мы с вами. По историческим вопросам, по вопросу исторического Азербайджана, по вопросу исторического Арцаха, исторической Армении. Как вы считаете, почему они допускают
то, что на сегодняшний день происходит. Потому что все мы понимаем, что международная политика, да, это очень большая и грязная игра. Это очень большая и грязная игра. И все мы понимаем, что цель этой игры – это не Арцах, не Армения и не Азербайджан. В чем вы видите вот саму суть игры, для чего разыгрывается эта партия, вот эта партия, и к чему она ведет вообще? Итог этой партии к чему будет? Что он будет из себя представлять? Вот ваше видение ситуации. Спасибо большое. Շնորհակալություն։ Ուրեմն նախ ասեմ, որ ես այդքան էլ համաձայն չեմ, որ միջազգային հանրությունը, մասնավորապես կոնֆլիկտի կարգավորմամբ զբաղվող պատասխանատուները, համանախագահ երկրների ղեկավարությունը եւ այլն, հրաշալի տիրապետում է կոնֆլիկտին, դրա պատմությանը եւ այլն։ Ուրեմն իմ գոլեգաների արտերկրում բնակվող, իմ ընկերների արտերկրում բնակվող հետ ունեցած շփումների արդյունքում ես ինձ մոտ ձևավորվել է կարծիք, որ այդուհանդերձ դրսում հատկապես կոնֆլիկտի կարգավորման մեջ ներգրավված մարդիկ այս կամ այն չափով ներգրավված իրական պատկերացում չունեն կոնֆլիկտի ծագման վերաբերյալ։ Ինչու ուր կարող է տանել սա եւ ինչ մոտեցում են ընդհանրապես ворթեգրում միջազգային խաղացողները։ Այստեղ ես հաջողած եմ համաձայն եմ։ Այստեղ հարցը Հայաստանը, Արցախը, Ադրբեջանը չէ։ Բանն այն է, որ տվյալ երկրները, որոնք ներգրավված են, այսպես ասեմ, կամ հետաքրություն ունեն այս կոնֆլիկտի ու կարգավորում ասեմ մեջ, նրանք մեզ համար չէ, որ մտածում են։ Ոչ հայ ժողովրդի, Հայաստանի Հանրապետությունում, Արցախի Հանրապետությունում բնակվող, ոչ Ադրբեջանում ապրող, նրանց հետաքրում է իրենց շահերը։ Իրենց շահերը շահ փնտրել, շահերը սպասարկել այս կոնֆլիկտի կարգավորման ընթացքում։ Ես կարծում եմ, որ այս տարածաշրջանում պատմականորեն Ռուսաստանը, դերևս կայսերական Ռուսաստանը ունեցել է շահեր, հետապնդել է շահեր հարավկովկասյան տարածաշրջանում եւ պետք է ասեմ, որ այդքան էլ իմ կարծիքով Ռուսաստանը շահագրգռված չէ եւ չի ցանկանա, որ այս կոնֆլիկտի մեջ հայկական կողմը պարտված դուրս գա կոնֆլիկտի կարգավորման արդյունքում, որովհետեւ նա հասկանում է, որ այս կոնֆլիկտում, եթե հայկական կողմը պարտված դուրս եկավ, սա նշանակում է, որ հարավկովկասյան տարածաշրջանում մեծանալու է թուրքական գործոնը, Թուրքիայի գործոնը, իսկ բնականաբար Ռուսաստանը չի կարող հանդուրժել իր հարավային սահմանների մոտ արդեն ՆԱՏՕ-ի կազմի անդամ երկրի ուժեղացումը, փաստորեն ՆԱՏՕ-ի ուրեմն չափանիշներով երկրորդ բանակն ունեցող պետության գործոնի ուժեղացումը։ Այսինքն նկատի ունեմ, եթե այսպես ասեմ, ամփոփելու լինենք, բոլորն էլ, ովքեր ներգրավված կլինեն, ովքեր ներգրավված են եղել, ովքեր ներգրավված են հիմա, փնտրում են գլխավորապես իրենց շահը։ Հիմա մենք պետք է կարողանանք մեր շահը մաքսիմալ այստեղից այսպես առաջ տանել։ Մաքսիմալ առաջ տանելու համար պետք է ունենալ հայրենասեր, նվիրված, գրագետ, պատրաստված, պրոֆեսիոնալ պատրաստվածություն ունեցող երկրի ղեկավարներ։ Երբևէ ոչ Հայաստանում, ոչ էլ այլուր փողոցով մարդը չի կարող հասնել երկրի ղեկավարի պաշտոնին եւ այդ երկրի շահերը սպասարկել, առաջ տանել։ Հնարավոր չէ այդպիսի բան։ Սա ուղղակի գիտեք ինչի է նման, երբ որ մեքենայի ղեկին, օրինակ ինքնաթիռի, ես ձեզ մի օրինակ բերեմ, հիմա ձեր կոնկրետ ասեմ, ինքնաթիռին նստում են, ինքնաթիռի ղեկին նստում են, օրինակ օդաչուներ, որը չգիտի այդ ինքնաթիռը ոնց են վարում։ Դուք կնստեք այդ ինքնաթիռը օրինակ։ Սա մոտավորապես նման է այդ իրավիճակի։ Հիմա վարորդը նստել է, օդաչուն նստել է ղեկին եւ վարում է այդ ինքնաթիռը։ Ճանապարհին կարող է այսպես շատ կտրուկ անկում ապրել, քիչ մնա թե ավիավթարի գա։ Հետո կարող է մի փոքր բարձրանալ, բայց ընդհանուր առմամբ վերջնական իմաստով նա չի կարող բարեհաջող, անվտանգ
ինքնաթիռի ժողովրդին մի տեղից հասցնել մեկ այլ տեղ։ Այնպես որ իսկ ինչ վերաբերում է նրան, որ հայ ժողովուրդը լինելով այդքան տաղանդավոր ժողովուրդ եւ այլն, տվել է այդքան գիտնականներ եւ այլն, ինչպես կարող է չի կարողանում իր ուրեմն պետության համար մի նորմալ ղեկավար ընտրել, ես ասեմ հետեւյալը, դուք շատ լավ հարցադրում արեցիք, այսպես մի ածանցյալ պատասխան տամ։ Ես ընդհանրապես եկել եմ այն համոզմանը, որ պետք է ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում ընտրական կարգը փոխել։ Շարքային քաղաքացին չպետք է ձևավորի իշխանություն, որովհետև շարքային քաղաքացին չունի այն գիտելիքները պետական կառավարման վերաբերյալ, իշխանության ձևավորման վերաբերյալ, որպեսզի կարողանա ձևավորի իշխանություն, որպեսզի կարողանա ընտրի պաշտոնատար անձ, բարձրաստիճան պաշտոնատար անձ, որը առաջիկա 5 տարին 4 տարվա ընթացքում կկարողանա երկիրը առաջ տանել, որովհետև դա, կրկնում եմ, ամեն մեկի, այսպես ասեմ, խելքի բանը չէ։ Աշխարհում կա այդպիսի փորձ, օրինակ Միացյալ Նահանգներում կա ընտրիչների համակարգ։ Ես հիմա հակված չեմ եւ չեմ ուզում տպավորություն ստեղծվել, թե ես իմ հայացքներով հակված եմ դեպի Միացյալ Նահանգները, ես ուղղակի մատնանշեցի տվյալ փորձ ունեցող երկրի։ Օրինակ կարելի է դիտարկել այդ համակարգը։ Եվ ես կարծում եմ, որ այդ պարագայում մենք կունենանք այնպիսի իշխանություն, որը կլինի պատրաստված եւ որը կկարողանա իր ուսերին կրել երկիր ղեկավարելու բեռը եւ պատասխանատվությունը։